Նախ ոստիկանների մարդաշատությունը խոսում է այն մասին, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ամենափոքր ակցիայից վախենում է։ Այստեղ հավաքված էին զինծառայողների, անհետ կորածների եւ բռնի անհետացածների ծնողներ, ովքեր պահանջում էին ազգային ժողովում իրականացնել լսումներ։ Ես մեկ շաբաթ գրագրության մեջ եմ ազգային ժողովի ղեկավարության հետ եւ մենք պահանջում ենք ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճը, քանի որ ներկայացրել ենք 190 հոգանոց ցուցակ։ Եվ այսինքն այդքան մասնակից միայն ծնողները, հարազատները ներկայանալու էին։ Հիմա ազգային ժողովը առաջարկում է ավելի փոքր սրահ 50-ից 70 հոգանոց։ Հիմա պարզ ֆիզիկա 190 հոգուն ոնց տեղավորենք 70 հոգանոց դահլիճում։ Թող պարզաբանեն, տեղավորենք։ Դրա համար ծնողները որոշեցին, որ չեն մտնելու խորհրդարան եւ այդ լսումները իրականացնելու են հենց փողոցում։ Նաև ուզում եմ ասել, որ իշխանության ներկայացուցիչները, ԱԱԾ ղեկավարը, Պաշտպանության նախարարը, առողջապահության նախարարը, խմբակցությունների ղեկավարները ընդդիմադիր խմբակցության եւ հանձնաժողով ներողություն ընդդիմադիր խմբակցությունից Հայաստան խմբակցությունից ներկայացուցիչ կար Սեյրան Օհանյանը, բայց իշխանությունից չեկան։ 3 հանձնաժողովներին էին հրավիրել Պաշտպանություն, առողջապահություն եւ պետաիրավական, որևէ մեկը չեկավ եւ ընդհանրապես իշխանական որևէ ներկայացուցիչ այս մեր քննարկմանը չմասնակցեց։ Միայն Կարմիր խաչի գրասենյակից էին ներկայացուցիչ ուղարկել հետևելու անհետ կորածների հետ կապված խնդիրներին։ Այսինքն մեր երկրում այնպիսի իրավիճակ է, որ 6 տարի շարունակ անհետ կորած զինծառայողների ծնողներին տարել բերել են, փակ դռների հետևում ինչ-որ բաներ են խոստացել, որ չխոսեք, ոչինչ չասեք, հեսա լավ է լինելու, հեսա կբերենք ձեր երեխաներին, այ որ խոսեք կվնասեք, ու մարդիկ հավատացել են։ 6 տարի գնացել դռնփակ նիստերում, քննարկել են, լսել են պարզաբանումներ, դուրս են եկել, դժգոհել են, գնացել, լացել ու նստել են տանը։ Ու այսպես իրավիճակը հասել է այն կետին, որ մարդիկ ուզում էին բաց քննարկում, ասում էին դուք որպես падգամավոր հրավիրեք պաշտոնյաներին, թող գան, մենք էլ գանք մեր հարցերը տանք, ուր է իմ երեխան։ Մեկը ցույց է տալիս կինը, ասում է ես տեսնում եմ, որ ադրբեջանցիները իմ երեխային տանում են, այսինքն բռնի անհետացնում են։ Լավ, իմ երեխայի հարցով որևէ մեկը զբաղվել է, ուզում է հասկանա այդ կինը իր երեխան գերության մեջ է, թե ոչ։ Իր երեխան ընդհանրապես որևէ տեղ, որևէ տեղեկություն կարող է փնտրել իր երեխայի մասին, բայց հարցերի պատասխանը եթե չեն տալիս, ինչքան ուզում է թաքնվեք այս ճաղերի հետևում։ Հա դուք գնաք խորոված փարթիներ կազմակերպեք, բայց այս մարդկանց պատասխանը դուք պիտի տաք։ Անհետ կորած զինծառայողների վիշտը, զինծառայողների ընտանիքների ավելի մեծ է, որտեղ նրանք սփոփվելու տեղ չունեն։ Նրանք չունեն այնպիսի տեղ, որ գնան գոնե լացեն, այդ օրը հանգստանան։ Եվ ստացվում է, որ 6 տարի շարունակ խոշտանգում է ծնողներին։ Ու այսօր Ալեն Սիմոնյանը, Դավիթ Առաքելյանը ազգային ժողովից ըստ էության արհամարական վերաբերմունք ցույց տվեցին ծնողների նկատմամբ։ Ինչ է նշանակում 190 հոգի տեղավորել 70 հոգանոց դահլիճում։ Դուք ձեր տանը Ես այն միտումն եմ տեսնում, որ իրենք խուսափեցին պատասխանատվությունից, որովհետև իրենք ասելիք չունեին ծնողներին, իրենք ուզում են փակված համարել պատերազմի էջը, որովհետև խաղաղության սրտիկներով քարոզարշավ են անում, եւ այս կողքից այս ծնողները ինչ որ անհանգիստ կամ իրենց գծին հակառակ իրականություն են պարզ դարձնում հանրությանը։ Ինչ պատերազմ, ինչ բան, այն մարդ ամեն ինչ շատ լավ է, Իլհամ Ալիևի հետ հարաբերությունները կարգավորել են, խաղաղության սրտիկները դրել են եւ պետք է նորից ընտրվենք իշխանության։ Ինչի մասին է խոսքը։ Հիմա այս անհետ կորածների ծնողներին պետք է վերացնեն տեսադաշտից, որ իրենք ընդհանրապես չխոսեն, լսված չլինեն։ Եվ ստացվում է, որ Հայաստանում ոչ միայն անհետ կորածների, զինծառայողների եւ զոհվածների հարազատների լսված լինելու իրավունքը խոչընդոտվեց, այլ նաեւ նրանց խոսքի ազատությունը, այսինքն ազգային ժողովը խորհրդանական երկիր հարկ չի համարում դահլիճ տրամադրել։ Մեծ դահլիճում էին իրենք ուզում, ընդ որում իրենք ունեին նախադեպ։ Ալեն Սիմոնյանը մի անգամ կազմակերպել է քննարկում մեծ դահլիճում։ Մի անգամ Անդրանիկ Քոչյանն է կազմակերպել քննարկում մեծ դահլիճում, բայց երկուսն էլ եղել են դռնփակ։ Ու մենք չգիտենք դռների հետևում ինչ է տեղի ունեցել։ Դրա համար ծնողները ասում են ոչ, այս անգամ եկեք հրապարակային կանգնեք, տեսախցիկների առաջ ասեք ուր են մեր երեխաները։ Եվ ինչու եք դուք թաքցնում պատերազմի հանգամանքները։ Ու սրա արդյունքում մենք ունեցանք փողոցային քննարկում, կարելի ասել, շատ վատ է հնչում, բայց այնուամենայնիվ այս տխուր պատկերը մենք արձանագրեցինք, որ փողոցում իրականացվեցին լսումներ եւ զոհված ու անհետ կորած զինծառայողների ծնողները նրանք ստիպված եղան ոտքի վրա ժամեր շարունակ իրականացնել այդ քննարկումը։